Բարի երեկո, դուք դիտում եք բացահարթակ, այսօր իմ հյուրը Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ այսպես, պարոն Արշակյան, Իրան-Իսրայել պատերազմ, այս պահին գոնե ակնհայտ է, որ հրադադարի հույս չկա։ Ինչ եք կարծում, կարող է այն վերածվել լայնամասշտաբ պատերազմի, նկատի ունեմ, որ ավելի շատ տարածքներ կամ երկրներ գուցե եւ մասնակցություն ունենան պատերազմին։ Մի քանի ժամ առաջ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը հայտարարեց, որ արդեն Իրանի Իսլամական Հանրապետությունը ուշացել է, ինչ որ փորձել են կապ հաստատել նախագահի հետ բանակցությունների համար։ Միացյալ Նահանգների նախագահը հրաժարվեց բանակցելուց։ Պայմանը դա է անվերապահորեն առանց պայմանների կապիտուլյացիա։ Իրանը բայց կարծում եք կգնա այդ քայլը։ Հիմա հաջորդ քայլը արդեն Իրանինն է։ Իրանը պետք է պատասխանի։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը մեր մոտ իմացել եք այնտեղ երեկոյան հայտարարեց, որ պայմանը մեկն է, առանց պայմանների կապիտուլյացիա։ Բայց այնպես է, որ Իրանը արդեն հայտարարել է, որ պատրաստ է պաշտպանել իր տարածքային ամբողջականությունը եւ տեսնում ենք, որ անցնող գիշեր, այսպես ասած, հուժկու հակահարված է տվել Իսրայելին, անգամ այսպես Թել Ավիվին հարակից քաղաքներից մեկի հիվանդանոցի վրա է հարձակում եղել։ Ցավոք սրտի դա հուժկու է բացասական իմաստով։ Դե նկատի ունեմ, որ ամեն դեպքում շարունակում է պայքարը, շարունակում է պատերազմը։ Հաղթահարել են։ Արդյոք այստեղ այսպես ասած այն ինչ որ առաջարկում է Միացյալ Նահանգների նախագահը կհամաձայնի Թեհրանը։ Դա արդեն հենց որ ասում է, որ պայմաններ չկան, պայմանը մեկն է, հանձնվել մեր հոգատարությանը։ Այսինքն պայմանը արդեն անցել է, միջուկային զենք ունենալու իրավունքը չունի Իրանը, նրանք դա են հայտարարում ու ոչնչացնել, եթե դուք դա չեք անում, երեք է հայտարարել նախագահը Ամերիկայի Միացյալ Նահանգների, որ քանի որ դուք դա չարեցիք, մենք կանենք, կոչնչացնենք ձեր հնարավորությունը միջուկային զենք ունենալու։ Իսկ սահմանների խնդիրը դա մի քիչ այլ հարթություն է, ասենք ֆրագմենտացիայի արդյոք քաղաքակրթությունը առնվազն ասենք տարածաշրջանը պատրաստ է առանց հակակշիռ արաբական աշխարհին մենք բոլորովին վերջերս պատմության իմաստով վերջերս Գամալ Աբդել Նասերը ստեղծեց արաբական պետությունների միություն Սիրիան, Հորդանանը, Եգիպտոսը արաբական հանրապետություն էր դա խալիֆատն էր մոտավորապես հիմա եթե Իրանը չկա Իրանի դեմ այն ժամանակ Իրանի դեմ նրանք Իրանին դիմակայելու համար ապավինում էին Ամերիկայի Միացյալ Նահանգներին, Եվրոպային, դուք գիտեք, անգլիական բազաներ կան, ֆրանսիական բազաներ կան հենց հիմա, ֆրանսիական ներկայություն կա Հորդանանում, ամերիկյան ներկայություն կա Սիրիայում, դրանք բոլորը կոչված էին Իրանից արաբական աշխարհը պաշտպանելու համար։ Եթե Իրանը վերանում է, իսկ Պակիստանի դեմ հակակշիռը Պակիստանի դեմ նույնպես հակակշիռ էր Հնդկաստանի հետ միասին, իսկ թուրքական Թուրանի դեմ ով է հակակշիռ լինելու, այսինքն տեսեք մենք միայն այսպես հպանցիկ անցնում ենք, թե ինչքան կարևոր է Իրանի դերը որպես հզոր պետություն։ Ուրեմն Իրանը եթե լիկվիդացնվում է որպես հզոր պետություն, այսինքն դառնում է արաբական փոքր հանրապետություն կա, շիա հանրապետություն, թուրքական այդ ատրպատականը եւ պարսկական։ Պարոն Արշակյան, ես ինչի եմ ասում այլ տարածքներ, որովհետեւ իմ նախորդ հյուրը Ստեփան Գրիգորյանն էր քաղաքագետ եւ ասաց, եթե Միացյալ Նահանգները որոշում կայացնի հարվածել, ուղղակիորեն մասնակցել պատերազմին եւ հարվածել Իրանին, ապա չի բացառվում, որ Չինաստանը կաջակցի այս դեպքում Իրանին։ Երեք էլ մենք տեսանք, որ Հյուսիսային Կորեայի առաջնորդն էլ հայտարարություն տարածեց, որ անհրաժեշտության դեպքում կաջակցի Իրանին։ Այսինքն, եթե Միացյալ Նահանգները ուղղակիորեն մասնակցի պատերազմին եւ հարվածի Իրանին, ինչ է կարծում այս դեպքում չի աշխարհագրությունը ընդլայնվի պատերազմի։ Խելագարության կանխավարկածը հաշվի առնելով, ասենք շատ հնարավոր է, բայց քանի որ խելագարություն բառը արդեն որոշակի արգելք է, որ այդքան խելագար երկրի ղեկավար չի կարող լինել, այսինքն ակնհայտ է, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը միջուկային զենքը օգտագործելու է ոչ քաղաքակրթական նկատառումներով հայտարարում են օրինակ մահ
սիոնիստական պետությանը։ Դա անթույլատրելի բան է, կամ իր գործողությունները Եմենում, Լիբանանում, Սիրիայում, այսինքն այդպիսի պետությունը եթե ունի միջուկային զենք, դա վտանգավոր պետություն է։ Տեսեք, հենց նոր դուք ասացիք, որ ռմբակոծել է հիվանդանոցը։ Եթե քաղաքացիական օբյեկտ, դուք գիտեք, խիստ արգելված է դա, պատահում է, որ բեկորներն են ընկնում եւ այլն։ Մանավանդ հիվանդանոցը, մանկական հիմնարկները, մարդասիրական հիմնարկները անձեռնմխելի են։ Դա հանցագործություն է։ Ուրեմն այդ պետությունը, որը որ ռմբակոծում է հիվանդանոցը, դրան միջուկային զենք չի կարելի տալ։ Ուրեմն խնդիրը պետք է լուծվի։ Այսինքն արդյոք Չինաստանը համաձայն է, որ միջուկային զենքի արգելքը հանվի։ Դե այստեղ ոչ թե Չինաստանի համաձայնությունն է տարումով է, այլ Միացյալ Նահանգների մասնակցությունը գուցե կարող է դառնալ պատճառ, որ մյուսներն էլ աջակցեն Իրանին։ Այստեղ է դա։ Հենց դա է, աջակցում են, որպեսզի միջուկային զենքը տարածվի վատ կառավարվող երկրի վրա։ Իսկ արաբները չեն ուզենա, որ Սաուդական Արաբիայի ռեսուրսները բավարար են, որ ինքը նույնպես ունենա միջուկային զենք։ Իսկ Եգիպտոսը դա դոմինոյի սկզբունքն է աշխատում, այսինքն Չինաստանը իր մի ժամանակ կար չինական նախազգուշացում էր կոչվում 1000 քանի անգամ այդ Պուեբլո նավի դեպքերից հետո Խաղաղ օվկիանոսում Չինաստանը մի քանի հազար անգամ նախազգուշացրել է, որ իր սահմաններն անձեռնմխելի են։ Չինաստանի հայտարարությանը այս դեպքում պետք չի լուրջ մոտենալ, որտեղ հակառակ նշանակում է կարելի է, Վիետնամն էլ կարող է ունենալ այդ դեպքում միջուկային զենք, դա պետք է Չինաստանին։ Ուրեմն ես կարծում եմ, որ միջուկային զենքի իրավունքը այսօր ըստ այդ գերտերությունների առնվազն 4 գերտերություն Ռուսաստանը, Ֆրանսիան, Բրիտանիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները չեն ճանաչում Իրանի այդ իրավունքը միջուկային զենք ունենալու։ Եթե Չինաստանը ճանաչում է այդ իրավունքը, ուրեմն Վիետնամի իրավունքն էլ կճանաչվի։ Այդ դեպքում փլուզվում է, առանց այն էլ մենք ասում ենք, որ փլուզում կա, կարգի փլուզում համաշխարհային։ Իրան-Իսրայել հակամարտությունը, պատերազմը ինչպես կարող է անդրադառնալ մեր տարածաշրջանի վրա, մասնավորապես դուք վտանգ տեսնում եք Սյունիքի հետ կապված, չնայած Սյունիքում վտանգի մասին հայտարարությունները սադրիչ են, չհիմնավորված խոճապ գեներացնող, երեք հայտարարեց վարչապետ Փաշինյանը։ Դե մեր ամենալավ տեղյակ, ամենաշատ ինֆորմացիա ունեցող մարդը Հայաստանի Հանրապետությունում հենց վարչապետն է։ Ուրեմն դրան պետք է լուրջ ընդունենք մենք։ Ես կարծում եմ, որ լուրջ պետք է ընդունենք, որովհետև հենց այս տագնապը պատերազմը, արդեն պատերազմ է Իրանը-իսրայելական պատերազմը, կարևոր է դառնում նաև Սյունիքի արկայությունը որպես Հայաստանի տարածք, որովհետև դա հումանիտար տարածք է, դա արդեն հումանիտար տարածք է, դա ունի հատուկ գործառույթ տարածաշրջանի համար, որովհետև Ադրբեջան եւ Ադրբեջան հարաբերությունները դեռ եթե ընդարձակվի, եթե վերահսկելի չդառնա, այդ դուրս գա հսկողությունից պատերազմը, մենք այնտեղ շատ լուրջ գործեր, մենք որպես մարդասիրական տարածք, որպես հումանիտար պետություն, մենք շատ լուրջ անելիք ունենք, հենց միայն թեկուզ օդանավակայանը, որտեղ են իջնելու, որտեղից են հեռանալու եւ այլն։ Կարծում եմ, որ նախ մենք պետք է պատրաստ լինենք պաշտպանել։ Եթե անտեր թողեցինք, մատենադարանը անտեղ թողեցինք, կտանեն։ Սրանից մի 10-20 տարի առաջ երկիրը կարելի ասել հանձնված էր ավազակներին ու տանում էին ամեն ինչ տարել են։ Պատմական արժեքներ, ռելիկներ, բաներ։ Որտեղից են տարել, պարոն Արշակ։ Հայաստանի Հանրապետության Գանձարանից։ Մատենադարանից այո, թվայնացման բան վաճառում էին ամեն ինչ։ Եթե ատոմակայանը երկաթուղին, գույք պարտքի դիմաց, եթե մեր ռազմական գործարանները, ռազմական հնարավորություն, ռազմական արտադրություն կազմակերպելու մեր բա գազամուղը, Իրանի հետ գազի ճանապարհը, էլեկտրոցանցերը տարել են, դրանք բոլորը գողացել, կողոպտել են, որտեղ անտեր է եղել Հայաստանի Հանրապետությունում
էլեկտրոցանցը անտեր է եղել, տվել են ուրիշ պետության, երկաթուղին տվել են ուրիշ պետության եւ այս երկաթուղու մակարդակը ուղիղ 100 տարի հետ է մնացել, մենակ պարավոզը չկա, այ էլեկտրոքարշ է կամ դիզելային քարշ է, չէ, քարշող, պարավոզ որ լիներ, ուղղակի այդ մակարդակ ունի, տվել ենք, չէ, եթե Սյունիքը մնա անտեր, եթե Ադրբեջանը կամ Թուրքիան չտանի, Իրանը հաստատ կտանի։ Այսինքն դուք ամեն դեպքում այդտեղ էսկալացիայի վտանգ տեսնում եք, թե չէ, Ադրբեջանի կողմից կարող է օգտվել առիթից, թե ոչ։ Եթե առիթ մենք տանք, մենք պետք է տանք։ Դե Հայաստանը պարբերաբար հայտարարում է, որ պատրաստ է ստորագրել խաղաղության համաձայնագիր, այսինքն առիթ մենք կարծես թե չենք էլ տալիս։ Մեր առիթը գիտեք որն է նաև, որ մեր երկրի ռազմական ինստիտուտը, պաշտպանության ինստիտուտը հավանություն է տվել բանակից ճողոպրելու օրենքին։ Այդ դա հավանություն չի տրվել։ Պաշտպանության նախարարությունը հավանություն է տվել այդ օրենքին մտել է ազգային ժողով։ Բայց ազգային ժողովում կարծես թե բարեբախտաբար ազգային ժողովում խուբ ես ուզում եմ ասել դա առիթ է թե չէ, եթե պաշտպանության նախարարության տված օրենքի նախաձեռնությունը պետք է լինել մոբիլիզացիայի մասին, ավելի շատ ներգրավել։ Ազգային ժողովում այդ նախագիծը, որովհետև բուռ են քննարկումների թեման եւ այլն։ Դե դրա համար ենք ձեր եթերում ես դա չէի ասի։ Ես գիտեմ, որ մերժվել է, դրա համար եմ, թե չէ ձեր եթերում ես գիտեի, որ դա կկտրվեր, կացինով կկտրեիք, բայց բարեբախտաբար մենք առիթ չենք տա, այսինքն Հայաստանում կան ուժեր, որոնք որ կպայքարեն, կպաշտպանեն մեր հայրենիքը, օրինակ ազգային ժողովի մերժումը։ Պարոն Արշակյան, դուք խոսեցիք, որ 10-20 տարիներ առաջ ավազակներին է հանձնված եղել երկիրը, տարել են, թալանել են, հեծ, երկաթուղի, հասունացել է պահը, երբ Հայաստանի էլեկտրական ցանցերը պետք է ազգայնացվի հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այն ինչպես եք վերաբերում այդ հայտարարությանը եւ երևույթին։ Ողջորված եմ։ Այո, պետք է ազգայնացվի, երկաթուղին նույնպես։ Գիտեք ինչ, ազգայնացումը չի նշանակում սովետացում։ Մենք սովետականացման մասին չենք խոսում։ Պետք է պայման լինի էլեկտրականությունը, տրանսպորտը, ենթակառուցվածքները պետք է լինեն իդեալական առիթը, պետք է իդեալական վիճակ լինի։ Մեր տնտեսությունը, մեր ենթակառուցվածքները պետք է իդեալական վիճակում լինեն։ Դուք միայն հեծը եւ երկաթուղին եք կողմ, որ պետք է ազգայնացվի։ Բոլորը, որոնք գույք պարտքի դիմաց ինչ որ հանձնվել է, գազամուղը պետք է ազգայնացվի։ Բոլոր նրանք, որոնք որ ազգային են, խիստ անվտանգության հետ են, պաշտպանության նախարարությունը պետք է ազգային լինի, բանակը պետք է ազգային լինի, ԱԱՑ-ն պետք է ազգային լինի, ազգային ժողովը ազգային։ Ազգային ժողովը ազգային չի։ Ոչ, այնտեղ կան ագենտներ, հայտարարում են իրենց ազգային ժողովում կան պատգամավորներ, որոնք հայտարարում են, որ ծառայում են այլ երկրի շահերին։ Դե պատկերացնում եք, ուրեմն ազգայնացնել ազգային ժողովը, կներեք բառախաղի համար։ Բոլոր Այսինքն ինչ անեն այդ գործակալներին, որոնց դուք ասում եք գործակալներ կան այնտեղ։ Փակել, նրանց զրկել պաշտոնյա լինելու իրավունքից, թող գան որպես տուրիստ։ Լավ, դուք ասում եք ազգայնացնել հեծը, երկաթուղին, Վեոլիա ջուրը, դա էլ ասենք նույնպես եթե չի ապահովում որակյալ ջուր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կամ ռոռոկման համակարգը եթե չի ապահովում, ազգայնացնել ձկնաբուծությունը, որ Արարատյան դաշտավայրը անապատ չդարձնեն։ Մենք այստեղ ստացվում է, որովհետև այն ինչ որ դեպի ռուսական կողմին է, մենք ասում ենք չպիտի ազգայնացվի, Վեոլիա ջուրը, որովհետև մենք տեսնում ենք պարբերաբար, երբ այդ ուժեղ անձրևների ժամանակ հեղեղումներ են լինում, քաղաքապետարանը հայտարարում է, որ այդ պարտականությունը Վեոլիա ջրին է։ Մենք հիշում ենք այդ ժամանակ այդպիսի խոսակցություն եղավ։ Կոպիտ որևէ բան չասեմ, իր գործն է կարգավորելը դա։ Պետությունը հենց դրա համար է, որ տվել է ջրի ծառայություն ուրիշի, ապահովի որակը, այդ ձևով նաև հացթուխը կարող է մեզ թունավորել։ Ասում է հացթուխը։ Այսինքն այն ինչ որ կարևոր նշանակության օբյեկտներ են, այսպես ասած, դուք կողմ եք, որ դրանք բոլորը պետք է ազգայնացվեն։ Այժմ այսօր ազգայնացվեն, որովհետև անբարեխիղճ օգտագործողի ձեռքում են։ Իսկ ընդհանրապես դրանք իհարկե պետք է հանձնվեն էֆեկտիվ
արդյունավետ կառավարման։ Արդյունավետ կառավարումը ակնհայտ է, որ ազատ ձեռներեցն է, բայց մենք հիմա կանգնած ենք փաստի առաջ, որ Հայաստանի Հանրապետության երկաթուղին արդիական չի։ Դա ժամկետանց երկաթուղի է։ Ջուրը լավ նաև ոռոգման համակարգը, ես ասեմ, ջրի։ Ես ասում ձկնաբուծությունը պետք է արգելվի, սա Նորվեգիա չի։ Արարատյան դաշտավայրում 15 մետր ջուրը իջել է, չորանում է Արարատյան դաշտավայրը։ Տեսեք, հարկավոր է փակել ձկնաբուծությունը, առնվազն արտահանումը ձկան փակել։ Դա երկրի գործն է, հարկերի միջոցով, մաքսային ծառայության միջոցով, ոստիկանության, ԱԱԾ-ի, բանակի միջոցով երկրի անվտանգությունը, պետությունը եւ կառավարությունը պետք է ապահովեն։ Այսինքն, երբ ես ասում եմ գազամուղը վերցնենք, գազամուղը հանձնենք այն պետությանը կամ այն գործարարին, ով որ չի արգելում Հայաստանի համար շահութաբերությունը։ Հիմա Գազպրոմը արգելում է, օրինակ մեծ խողովակ դնենք, փոքր խողովակ, գիտեք, տրանզիտի հարցը կար, արգելեց, մոնոպոլիան ընդհանրապես արգելենք։ Տեսեք, ես որ ասում եմ, ես շատ նման եմ արտաքինով Մարքսին, բայց ես մարքսիստ չեմ։ Իմ արտաքինը խաբուսիկ է, ես կոմունիզմի կողմնակիցը չեմ։ Ազգայնացնել եւ արդյունավետ շահագործել։ Պարոն Արշակյան, Սամվել Կարապետյանը 2 ամսով կալանավորվեց, քննչական կոմիտեից տեղեկացրել էին, որ Սամվել Կարապետյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել, վարույթը նախաձեռնվել է Կարապետյանի հարցազրույցից հետո, երբ նա հնչեցրել է իշխանությունը զավթելուն սահմանադրությամբ չնախատեսված եղանակով Հայաստանի կառավարության լիազորություններին տիրանալուն ուղղված հրապարակային կոչ։ Համարենք, որ սա դրական նախադեպ է, այսուհետև, բայց դա պետք է օրենքով լինի, հատուկ օրենք պետք է ընդունվի, օտարերկրացիները, եթե միջամտում են Հայաստանի Հանրապետության ներքին գործերին, հատկապես քաղաքական ենթամշակույթին, այդպես ասեմ, ուրեմն նրանք պետք է անպայման պատժվեն։ Անպայման։ Սամվել Կարապետյանը մենակ չի։ Դա այսպես ասած մի բանակ կա, դիվիզիայի ուզում եմ, մի բանակ կա, որոնք որ կոչ են անում լիկվիդացնել հայկական պետությունը, օրինակ միացնել Եվրազիական միությանը, օրինակ դարձնել միութենական կամ ընդհանուր պետություն, ասում են կարևոր մարդիկ, պաշտոնյաներ նախկին, օրինակ նախկին նախագահ ասում է, որ ինքը դեմ չի քննարկել հայկական պետության լիկվիդացիան, միանա Ռուսաստան-Բելարուս միությանը։ Ես ասեմ, որ եղել է այդպիսի կամպանիա Ռուսաստան-Բելարուս միությանը միանալու, եւ նրանք չեն պատժվել։ Նրանք պետք է անպայման պատժվեին։ Այն ժամանակվա սահմանադրության մեջ նույնիսկ արձանագրված էր, որ դա քննարկման առարկա չի, բայց 13 թվականի սեպտեմբերի 3-ին հայկական պետությունը լիկվիդացիայի փորձ լիկվիդացիայի։ Բայց ինչով է Սամվել Կարապետյանը լավ կամ վատ Սերժ Սարգսյանից եւ հանրապետական կուսակցությունից։ Այսինքն դուք առաջարկում եք, որ այս նույն ձևով պետք է բոլորին, այո, կիրառվի Սերժ Սարգսյանի վրա նայել։ Խտրականություն է սա։ Ես այս դեպքում պաշտպանում եմ Սամվել Կարապետյան։ Ինչ է խտրականության գնում։ Այսինքն Սերժ Սարգսյանին էլ է կողմ։ Բոլորին, ովքեր որ այդ Ռուսաստան-Բելարուս միությունից սկսած, ովքեր որ կոչ են արել հայկական պետությունը լիկվիդացնել, անկախ պետությունը, նրանք բոլորը պետք է պատժվեն եւ խիստ պատժվեն։ Խիստ պետք է պատժվեն։ Դա ես կարծում եմ օրենքն է ձեր պատկերացմամբ։ Մեր մոտ ամենաշատը ցմահ ազատազրկումն է։ Ուրեմն հատուկ բերդ պետք է սարքվի, ես համաձայն եմ, իմ թոշակը կնվիրեմ, թող սարքեն ու այդտեղ հավաքեն բոլոր նրանց, ովքեր որ դեմ են Հայաստանի քաղաքացիների 99%-ին։ Այսինքն մենք անկախ պետություն ենք ուզում, մեր ժողովուրդը քվեարկել է դրա օգտին, ովքեր որ դեմ են մեր ժողովրդի կամքին, նրանց բոլորը պետք է մեկուսացվեն միշտ։ Եվ այսպիսի մի հարց էլ վարչապետ Փաշինյանը Թուրքիայի նախագահի հրավերով վաղը մեկնելու է Թուրքիա, որքանով է կարևոր այցը, պարոն Արշակյան, եթե հաշվի առնենք, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարը առաջին անգամ նման մակարդակի այց է իրականացնելու։ Դասական ասում էր արխիվաժնա։ Չափազանց գերկարևոր խնդիր է դա։ Այ ինչի մասին հենց որ մենք ինչ ակնկալիքներ ունեք։ Չգիտեմ, ես ակնկալիքների հարցում, մի քիչ առաջ ասացի օրենք չկա ինոագենտների դեմ։ Ինչու է կարևոր, որ ասում եք կարևոր է։ Կարևորը, որ ամենալուրջ սպառնալիքը նվազեցնելը։ Ես կարծում եմ այդ այցելությունը։ Ո՞րն է ամենալուրջ սպառնալիքը։ Ամենալուրջ մեր համար սպառնալիքը դա Թուրքիան է։ Թուրքիան գենոցիդ կազմակերպած պետությունն է,
պետության հաջորդ պետությունը մեր հարևանն է, այ գնում է այդ երկիրը, մեր երկրի ղեկավարը, գնում է երկիր, որտեղ որ կազմակերպել են գենոցիդը, յուրացրել են, մեզ հայրենազրկել են, այդ երկիրն է գնում, ուրեմն նրանց հետ շատ լուրջ պետք է խոսի, ես կարծում եմ, որ հաշտության ծրագրով, հենց որ մենք պատրաստ կլինենք Անկարան գրավելու, այդ ժամանակ ուրիշ բան, հեծելազորը կուղարկենք, բայց քանի մենք դրան պատրաստ չենք, մեր հեծելազորը չի կարող Արաքսը անցնել ու մտնել Անկարա ու Ստամբուլ, ուրեմն վարչապետը թող գնա լեզու գտնի, ձևը գտնի, ապահովի մեր անվտանգությունը։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ իմ հյուրը Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանն էր։ Շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։